Ան պապան զանգեց, ընկերներով գալիս են, հաց սարքի։ Հեսա ես ռեստորանի շեֆ պովրին ասեմ, գա, օպ, ես եմ ես ռեստորանի շեֆ պովրը։ Առավոտ 5000 դրե սեղանին գնացել է, էդի դրանով ինքը գները տեսել է, դե իհարկե ինքը խանութ չի գնում։ Ինչ սարքեմ։ Վարտան ջան, բարև ձեզ, ձեզ ձեր ստրուկն է անհանգստացնում։ Հա, ձեռ եմ առնում։ Բան ես սարքես, դե բան չի, առավոտ որ այդ 5000-ը դրել ես սեղանի, ես դրանով ինչ առնեի, ինչ, մետալի խալաձենքը, նկարի ուղարկի թոխորը, ուղարկեմ լացի մի հատ, տես ինչ կա։ Ախպորս ուղարկած ռուբլին մանրեցի, մի հատ 1000 ռուբլի ունեի, ոնց կլինի։ Սիթին ինչքան Սևանի հաց ու լավաշը կար, առե բերել եմ Վարտան։ Մամա, խի ես էսքան հաց առե։ Դու հորդ ընկերներին չգիտես, որ սովածած են, ընձ էլ հետը կուտեն, հացը պիտի քչություն չանի։ Մտի իրանց ֆիրմնի խանութներից էլ բեր, մի երկու բան, իրանց սև հացից դիետիկ բեր։ Մամ, էս քաղցրեղենն էլ ես իրանց համար առե։ Չէ, էդի մենք որ աշխատողներով, ես, պովրը, հաշվապահ, մաքրուհին, սաղովի որ նստենք ընդմիջում անենք, այդ լավ ասեցի, բան անենք, էլի գաթայա, բանա Սևանի համովա, նստենք կոֆե խմենք աշխատողներով։